Լույսաշխարհը եկել դերասանուհի Շուշաննա Թովմասյանի երկրորդ զավակը։ Շուշաննան որդի է ունեցել, ում ծնողները տվել են Ադամ անունը։ Ինստագրամի իր էջում դերասանուհին հրապարակել է հիվանդանոցից որդու հետ առաջին լուսանկարը, որին կից գրել է. «Բարի գալուստ իմ իրականացված երազանք, Ադամ Սայան»։ Հիշեցնենք, որ Շուշաննան ու ամուսինը տևական ժամանակ է, ինչ բնակություն են հաստատել Միացյալ Նահանգներում։ Նրանք ունեն ևս մեկ որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։